իհարկե պատգամավորները պիտի արձագանքեն, բայց կանոնակարգված ըստ համապատասխան օրենսդրությամբ։ Որևէ մեկը չի արգելում արձագանքելու, խոսալու, իր կարծիքը արտահայտելու, բայց դա պիտի այնպես արվի, որպեսզի արդյունքներ գրանցվի։ Եվ ես չեմ կարծում, որ այն քննադատությունները, որ տեղի են ունենում, դա լսելի չէ և ինչ-որ տեղ եզրակացությունների չեն հանգում։ Պարզապես հարկավոր է բոլոր հարցերը տրամաբանորեն և հանգիստ քննարկել։ Ճիշտ ասած, առավոտվա աղմուկը ինձ էլ մի տեսակ թյուրիմացության մեջ գցեց, որովհետև ես ինֆորմացված եմ, ամբողջ պատկերը տեսել եմ, առավել ևս շատ ցավում էի, որ արդեն մեկանց կեսի կողմերը երիտասարդները չէ մտածում են դրանից հետո ինչ պիտի լինի, մի մասնացում են նստենք, մի մասնացում ենք հորդորները լսենք, ոստիկանության գնանք նստածության ազատության հրապարակում անել, առավել ևս այդ կուրս ծեծողներին այսօր անընդհատ մտածում էի տեսնել այդ դիրքերին, որպեսզի կարողանան ինչ-որ ձևով համոզիչ հորդորներ անեն, ինչպես վերաբերվեց ոստիկանությունը երեք օր անընդհատ խնդրում էր, հորդորում էր, առաջարկում էր։ Հիմա աղմուկ ստեղծելով ես չեմ կարծում, որ առաջ ենք գնալու, և ուզում եմ մի փոքր տրամադրվեք արտահերտ նիստի նախագծերի առումով։ Ես երբ եկա, մտածեցի արդեն քննարկվող հարցը փոխվել է, բայց նույնն է մնացել, խոսենք այդ հարցի մասին։ Այժմ ժառանգություն պատգամավորական խմբակցության տեսակետը կներկայացնի Ռուբիկ Հակոբյանը, խնդրեմ։ Շնորհակալություն, բարի լույս։ Ճիշտ ասած, որովհետև հիմնականում այսպես բարի ցանկություններ խորհուրդներ են տալիս, մի խորհուրդ ես պետք է տամ, պարոն Սահակյան, ճիշտ կլիներ ոչ թե միանգամից սկսեին քվեարկությամբ, իհարկե կատարվել էին դեպքեր, որոնք ասվայական լուրջ արձագանքներ ունեին, և ճիշտ էր, որ ազգային ժողովի ղեկավարությունը ինքը նախ բարձրաձայն էր այդ մասին, և այն առաջարկությունը, որ ինչ որ տեղ դարձավ պարտադրանք, որպեսզի խորհուրդ տալիս։ Լսեք, ես ձեր տվեք, ես խոսեմ, ես պետք է հարյակ եմ, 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 ես խոսեմ, ես պ
Լավ, ես կարծում գիտեմ որտեղ եմ գտնվում, ովքեր չգիտեն, սա ի՞նչ է, կխնդրեմ կարդան կանոնակարգ, պարլամենտական մշակույթին տեղյակ լինեն, որպեսզի անիրավի, հանիրավի չմիջամտեն։ Եվ իզուր տեղը չլար եմ իրավիճակը, գլխավոր լարողը այսօր դուք եք, չեք տիրապետը ոչ կանոնակարգի, ոչ էլ պարլամենտական մշակույթին։ Ես ձեզ կզրկեմ խոսքից, որովհետև կարծում եմ լեզվին եք տալիս և ոչ թե մտքի։ Ես շատ բան ունեմ տալու, բայց լսեք, թույլ ես խոսեմ։ Ես կարծում եմ, այս բարմին այս ամբյոնը թանկ է ինձ համար, թանկ է ինձ համար, այս բարմինի ստորագրության պատիվը թանկ է ինձ համար, եվ չեմ կարծում, որ այստեղ երբայքսի դեպքեր են կատարվել, ազգային ժողովի ղեկավարությունը չի գիտակցում, որ պետք է գա, ասի և առաջարկի, այո, նստենք քննարկենք, ես դեմ եմ բոլոր անորակալությունների, կապ չունի, դա ընդդիմությունը կանի, դիմությունը կանի, բայց չի կարելի չտեսնել երևույթներ, որոնք իսկապես ասիական լուրջ ինչեղություն ունեն։ Իսկապես այսօր արաբիցն ապրում խոլը վստահության դիֆիցիտում, ընդորում իշխանություն ժողովուրդ, իշխանություն ընդդիմություն, ժողովուրդ ընդդիմություն, մենք շատ լուրջ վիճակում ենք գտնվում, ասենց իրար ձայն խլելով, ինչ-որ խորհուրդներ տալով, դասեր տալով, ես սա չի ճանապարհը, եկեք հասկանանք ինչ է կատարվում։ Ես այս նախագծի համահեղինակներից եմ, ասեմ, որ շնորհակալ եմ Արծիվ Մինասյանին, ինքը որպես պետականամետ նորմալ մարդ հասկանում է, որ այդ ազնաժողովը լավ գործ է արել, ես այդ ազնաժողովի անդամն էի, իսկապես ես ասում եմ, թե դիմությունը, թե ընդդիմությունը, շատ որակյալ, շատ նվիրված աշխատեց այդ ազնաժողովում, սա այն դեպքեր, որ պետք է ասեմ, որ բոլորը նույն մարդու նման, նույն արժեքային համակարգում տեղավորված աշխատեցին, բայց եղբայր, երբ է ծնվում անվստահությունը,
Լուրջ ծավալով հանցագործությունների մասին կար խոսք այդ ազնաժողովի զեկուցման մեջ։ Անկախ այն բանից ուրիշ գնահատական կտա, այդ ազնաժողովի զեկուցման մեջ զուրկ քրեական ծավալի լուրջ արդյունքներ կային։ Բայց մարմինները ինչի՞ համար, ինչ է նշանակում, որ ես առանցին հատուկ պիտի դիմեմ, ազգային ժողովի չգիտեմ խմբակցությունները կամ բոլորը միասին պիտի դիմեմ, բայց ինչի՞ համար են այդ օրգանները։ Ժողովրդը ինչ է տեսնում, այո, ազգային ժողովը ամենահրապարակային իշխանության մարմին է, ոչ ոք չի տեսնում ժողովրդից հիմնականում ինչ է կատարում կառավարությունում, աշխատակազմում, չգիտեմ, դատական իշխանություն, մենք բաց այդ հրապարակային աշխատում ենք, դա լավ է, ժողովրդը մեզ հետ ունի ուղիղ կապ, այս ամբյորից արգելիներս, լսվում է, որ կան ձևակերպումներ, որոնք ընդհանուր խորհրդարանի կարծիքն է, որ անձնագործություններ են կատարվել, եթե մենք ազնաժողով ենք ձևավորում, դրանց մասին խոսում ենք, դա պետք է ինչ-որ շարունակություն ունենա, չէ՞, եթե վերահսկիչ պալատն է ասում, շարունակություն չի ունենում, ազնաժողովը որ կրկնում, բավականին լուրջ աշխատեց, ոչինչ չի արվում, եթե հավար հարգելիներ, ժողովրդը շատ լավ արդեն ինքը հասկանում է, այսպես ունիկալ ուղեղ պետք չի ունենալ, որ եթե այդ չարաշահումների մասին խոսք է գնում անցագործություն, եթե քայլ չի արվում, նշանակում ինչ որ բան են չի, փողոցում ավարտող ինչ է, մեր խնդիրը որն է, որ ես դիր մարմնի նաև, որ կարողանանք այն հարցերը, որոնք պետք է այստեղ քննարկեն, չթողենք մտնի փողոց, եթե մենք այստեղ չենք քննարկում, հարգելիներս, նաև պարոն Սահակյան, եթե այստեղ չենք քննարկում, ժողովրդը ինքը գնում է փողոց, և կարող է այլ դնում է նաև անօրինական քայլերի, մենք պիտի կանխենք, որ այդ հարցերը բերենք այստեղ, դրա համար է այստեղը, ոչ թե իրավունքի շահագործման համար է այստեղը, որ եթե դուրս չի գալիս, ասենք փակեք խոսափողները և այլն, մենք պիտի հասկանանք, որ մենք ժողովրդին պետք է այստեղից բացատրություն տանք, թե ինչ ինչպես է լինում, ինչու չի կարելի սա անել, մենք պետք է այստեղ անօրինականություն ինչու չտանք, որ ժողովրդն այդ տրամադրությունը չարունակի, ես կարծում եմ, որ պետք է ազնաժողովը ձևավորենք, պետք է ձևավորենք մոտեցումները պարոն Մինասյանի ներկայացրած, պետք է հետևողական լինենք, ես կրկնում եմ, այս մարմինը թանկ է ինձ համար, այս մարմինը եթե խոսք է ասում, պետք է մարդավարի օրենս դրորեն պարլամենտական մշակույթով տեր կաննի, եթե դա մենք չենք անում, իսկապես դառնում ժողովրդի համար շատ խոցելի ենք դառնում, ասում եմ, դուք ձեր նկատմամբ բան ունեք, հավատ ունեք, հպարտություն ունեք, արժանապատվություն ունեք, այստեղ ես ամբյոնից իշխանության ներկայացուցիչներն ասում են, ինչ-որ բան է կատարվել, բայց մենք չհետաքրքրվում ինչ է կատարվել, բայց ես որովհետև այսօրվա խորհրդի մի քիչ այլ է, ես էլ պետք է պետք շարունակեմ, վստահության բացակայությունը ազգային անվտանգության ուղիղ արվածում, մենք այն մարմին ենք, որ պարտավոր ենք, առաջինը մենք կարողանանք վստահություն տալ ժողովրդին, մեր պաշտպանքով, մեր բառամթերքով, մեր իրավունքով, մեր պաշտոնյայով, մեր շարքային պատգամավորով, մենք սա չենք անում, մենք իսկապես վերջին շրջանում մեր պարլամենտը դարձել իսկապես մի մարմին, որից որևէ մեկը որևէ հավատք չունի, որ ինչ-որ բան քայլ կարող է անել, և խնդրում եմ, եթե խորհուրդներ են տալիս, այդ խորհուրդներին մի քիչ ավելի պոզիտիվ վերաբերվենք, ոչ թե դենք վիրավորանք, երբ ասում ենք կանոնակարգով եկեք իմ ձայնը խլեք կամ անջատեք խոսափողը, այստեղ մարդիկ չեն նստած, որ չգիտեն որտեղից եկել, պատական մտել են ստեղ, մի քիչ փորձ ունեն, մի քիչ հասկանում են սա ինչ ամբյոն է, մենք բնականաբար կողմ ենք քվեարկելու, ես էլի կրկնում եմ, որ Արծիվ Մինասյանը շատ պրոֆեսիոնալ լուրջ գործ է կատարել, և կշարունակենք միասին այս գործը, պարոն Մինասյան, ուղղակի ես ավարտելով խոսքս ասում եմ, մենք իրավունք չունենք անել այն, ինչ այսօր անում ենք, մենք իրավունք չունենք բերել ասնել մի վիճակի, որ ասենք մենք կարող ենք այսօր առանց ժողովրդի կարծիքը հասկանալու, ուսումնասիրելու, մեր ձայների մեծամասնությամբ անենք այն, ինչ այսօր ժողովրդի մեծ մասը, նույնիսկ գիտեք ինչ, ես խոսել եմ ժողովրդի հետ, շատ բաներ ժողովրդի համար անհասկանալի է, ոչ թե դեմ են, ուղղակի լավ չեմ պատկերացնում, որովհետև մենք փակում ենք այն խողովակը, որին այդ խողովակը, որի ժողովրդին պիտի բացատրենք մեր ասածը ինչ է, ուզածը ինչ է, մենք կողմ ենք քվեարկելու այս նախագծին, և եթե որպես նախագծի համահեղինակ կառաջարկեմ, ովքեր որ ունեն առաջարկությունը նախագծի հետ կապված, սիրով կլսենք, քննարկենք, և բնականաբար այս տրամաբանության շրջանակում կընդունենք այդ առաջարկությունը, շնորհակալություն։ Եզրափակիչ ելույթի համար Արծիվ Մինասյան, խնդրեմ։